Ես կգնամ, բայց չեմ հեռանա։ Ես ձեր հետ չեմ լինի, բայց միշտ ձեր մոտ կմնամ։ Այս խոսքերով դու հեռացար։ Կյանքիդ վերջին րոպեներին, երբ բոլորս հավաքվել ենք միասին, դու որ կյանքումդ ոչ ոքից ներում չէիր խնդրել, նայց իր մորը դու ասացիր. Կներես մեր ջան, որ չկարողացա գոնե մի երկու տարի քեզ պահի, ու փակվեցին աչքերդ։ Չէի պատկերացնի, որ հավերժ լռեիր, որ քո գեղեցիկ խոշոր աչքերը հավերժ կփակվեին, որ այդ փակվելուց կողքդ կկանգնեի, անզոր կգոռայի, արսունք կանչեի, քեզ կոչեի ոգի։ Պապ, քեզ խնդրում եմ, բացիր աչքերդ։ Պապ, վեր կաց, խնդրում եմ, աղերսում եմ քեզ։ Հանդիմանիր ինձ, գոռա, վիրավորիր, բայց մի լռիր, պապ։ Ձան չես անում, պապ, աչքերդ փակ են, և խոսքդ հավերժան հաս ականջիս։ Եկար խնդրանքով մի օր դու իմ մոտ, ամբողջ հպարտությունդ մի կողմ դրած, արցունքն աչքերիդ խրատներ տվեցիր, ընտրության ուղին փոխել խնդրեցիր։ Խոսքդ մերժեցի, ճամփաս բռնեցի։ Հիմա քո առաջ ես եմ ծնկաչոք, համբուրում եմ քո սարչող ձեռքերը, մաքրում ճակատիդ վրայի սարչող քրտինքը, և ներկաներին խնդրում, աղերսում։ Նա չի մահանում, օգնեցեք, փրկեք, եթարի հայրիկ, խնդրում եմ, աղերսում։ Բայց ոչ մի բան չփոխվեց, ոչ խնդրանքս, ոչ էլ աղերսանքս։ Նա էլ ինձ չլսեց, իր ճամփան բռնեց, ինչպես տարիներ առաջ ես իրան չլսեցի։ Իմ հայրը նստած մեր պատշկամբին սպասում էր ինձ, երբ գիտեր կգամ։ Հիմա թափուր է նրա թորը, դատարկություն է թևածում տանը, աչքերս փնտրում, բայց անգամ ստվերդ նրանք չեն տեսնում։ Միայն քո բարի դեմքով լուսանկարն է ասում, այստեղ եմ, պապ, դու հեռացար, քեզ միայն հատուկ խոսքերն չենք լսի, հանդիմանում է իր անվերջ խրատում։ Երբ ես ասում էի, ես արդեն մեծ եմ, դու ջղայնանում, սարսափազդու էիր դառնում այդ պահին։ Կարծես քո համար ես միշտ փոքր էի, և քո ուղղորդման կարիքն ունեի։ Հիմա գնացիր, ինձով կողորդի, և կբացատրի ճիշտ սխալը, քո պես սրտացավ ջղայն ու բարի, իմ պապ, իմ մեծ սեր։ Հավերժ կլինես հոգումս վառվող անմար ճրակը, քո պատվիրաներն կլինեն օրենքներ, քո ամեն խոսքը կգրվի սրտիս հիշամացյանում, կմանաս ինձ հետ իմ ամբողջ կյանքում, և չես մոռացվի, և ոչ մի վարկյան։ Մանուկ հասակում կարծում էի, հայրս աշխարհի ամենաուժեղն է, բայց հիմա հասկացա, որ ուժեղը մահն է։ Ես գիտեի, թե թագավորները չեն ծառայում, բայց իմ հայր թագավորը ողջ կյանքը ինձ համար ծառայեց։ Հայր, կապրեմ քո օրենքներով, ընտանիքդ միասին կպայեմ ձեռքերիս մեջ, տունդ կպայեմ գլխիս վրա, քո վաստակած ամեն ինչը սրբի պես։ Ինձ սնձում է ոչ թե այն, որ դու մեզ հետ չես, այլ այն, որ դու չկաս։ Եթե ունենայի 100 տարի կյանք, բոլորը կտայի, որ գոնեմ մեկ օրով քեզ հետ բերեի։